Վերամդազին ուժերի հումանիտար ոլորտի մասնագետներ են, այսինքն դրանք բժիշկներ են, հումանիտար ականաձեռնողներ են եւ իրենց գործունեությունը ապահովման համար նաեւ անվտանգության անձնակազմ է ներգրաված լինել։ Այդ մասնակցությունը Սիրիայի գործողությունների հումանիտար գործողությանը բխում է մեր ազգային շահերից։ Մոտ 100 հոգի։ Այո։ Ժամկետը կապված է, մենք այս պահին բանակցություններ են, ոչ թե բանակցություններ են, նախապատրաստում են իրավական բազան տեղակայման համար, նաև տեխնիկական աջակցության համար, որը մեզ համար շատ կարևոր է։